Անցյալ տարի այս օրերին մենք գնացել ենք Սարդարապատ մեր հարգանքի տուրքը մատուցելու համար այն բոլոր զոհված ու նահատակված հերոսների հիշատակին, ովքեր 107 տարի առաջ մայիսյան հերոսամարտերի ժամանակ կենաց մահու կռիվ էին մղում մեր ոխերիմ թշնամիների դեմ։ Նրանց սխրանքների ու անթիվ զոհաբերությունների շնորհիվ մենք հաղթանակներ տարանք եւ կերտեցինք մեր առաջին հանրապետությունը, վերականգնելով 500 տարվա կորցրած մեր պետականությունը։ Իսկ այս տարի որոշեցինք այստեղ, Ապարանում, այցելել Դրաստամատ Կանայանի շիրիմին, ով հայտնի է որպես Դրո մականունով։ Որոշեցինք այսօր Դրոյի երկնային ծննդյան 141 ամյակի կապակցությամբ գալ այստեղ, հարգանքի տուրք մատուցել ոչ միայն նրա համար, որ Դրոն մեր ազգի յուրահատուկ հերոս էր այս ժամանակակից աշխարհում, այլև նրա համար, որ նա հենց մեր առաջին հանրապետության հիմնադրողներից ու կերտողներից մեկն էր։